Վաճառքի մասնագետես, արի հետաքրքրված ես տամ։ Իսկ դու գիտես, քանի վաճառքի մասնագետ կա Հայաստանում։ Պարզվում է, որ միայն LinkedIn-ում 12000 վաճառքի մասնագետ կա գրանցված։ Անընդհատ մտածում ենք, այսքան վաճառքի մասնագետ կա, բայց վաճառքի մասնագետների համայնք չկա։ Ինչքան լավ կլիներ, որ կարողանայինք ձևավորել մի այնպիսի համայնք, որտեղ առաջատար մասնագետները կհավաքվեն, կկիսվեն իրենց փորձով ու գիտելիքներով, կկարողանային հզոր կապեր ձևավորեն եւ վերջի վերջով թույն ժամանակ անցկացնել։ Ստամինան որոշել լրացնել այդ բացը։ Եվ այսպես, Ստամինան կազմակերպում է առաջին ամենամեծ վաճառքի կոնֆերանսը Հայաստանում՝ The Big Sales-ը։ Եթե դու զբաղվում ես վաճառքով, ապա պետք չէ բաց թողել այս միջոցառումը։ Ինչու՞։ Որովհետև կոնֆերանսի ընթացքում որոշվելու է նաև տարվա լավագույն վաճառքի մասնագետը, որը կարող ես լինել հենց դու։ Դրա համար անցիր հղումով, ամրագրիր քո տեղը հենց հիմա, ես սպասիր քեզ համար տարվա կարևորագույն միջոցառումը։